반가운데. 아, ողջույն, իմ անունը Նինա Կարապետյանց, ես իրավապաշտպան եմ ու երևի թե ինձանից ակնկալվում էր, որ ես կխոսեմ միջազգային իրավունքի, միջազգային նորմերի, կանոնակարգերի, ինչ-որ նմանատիպ պրոցեսների մասին, բայց ես առավոտվանից մտածում էի, թե ինչով ա կարելի սկսել տեքստը, ես կարծում եմ, որ ամենաճիշտ տարբերակը թող հին, նոր, մոռացված բոլորի աստվածները պահապան լինեն մեծ ու փոքր ժողովրդներին, որովհետև են միջազգային կառույցները, որոնք ստեղծել ա մարդկությունը, ցավալիորեն չաշխատեցին և չաշխատեցին այն տեսակի, որ բառացիորեն տեղի ունեցավ ցեղասպանություն և այդ ցեղասպանությունը ոչ թե չտեսան, ոչ թե չտեսնելու տվեցին, այլ նպատակարմար կթան գնալ ու մասնակցել ցեղասպանություն իրականացրած երկրի ներսում էկոլոգիական ինչ-որ միջոցառումների։ Անշուշտ էկոլոգիան չափազանց կարևոր է, որովհետև առանց մաքուր միջավայրի մենք չեն կարող ապրել, բայց էկոլոգիան նախ եւ առաջ մարդու համար է, նախ եւ առաջ իրական հողի վրա ապրող մարդկանց համար է։ Հետևաբար, երբ ՄԱԿ-ի ղեկավարը, որը մանդատով ի պաշտոն է ունի նման ոչ միայն հնարավորություն, այլ ունի նման պարտականություն, կանխարգելեն գործողություններ իրականացնել կանխարգելելու համար ցեղասպանությունը, կամ գոնե դրան համարժեք պատասխան տալու, գնում ա մասնակցելու Բաքվում նմանատիպ միջոցառումների, ես համարում եմ, եւ ոչ միայն ինքը, էլի մեծ թվով պաշտոնյաներ գնացել են մասնակցելու, թեպետ այդ իրանց ցանկալի քանակը եւ ծավալը չէ, բայց բոլոր դեպքերում մասնակցել են մարդիկ, ովքերի պաշտոնը պարտավոր էին գործողություններ իրականացնել կանխելու համար, կամ արձագանքելու համար, կամ վերադարձ ապահովելու համար, կամ Ադրբեջանին պարզելու համար, եւ ոչինչ չի արվել։ Հետեւաբար ես կարծում եմ, որ այս մարդիկ հանցագից են, եւ այսուհետեւ տեղի ունեցող բոլոր ցեղասպանությունների, իսկ դրանք հաստատապես լինելու են, որովհետեւ եթե դու չես կարողանում կանխարգելել 120,000 մարդկանց բռնի տեղահանությունը, դու ավելի մեծ ծավալի գործողություններ ընդհանրապես չես կարողանալու, եւ դա ցույց տվեց Ուկրաինայի դեպքերը։ Հետեւաբար, պարոնայք եւ տիկնայք, դուք բոլորդ հանցագից եք եւ դուք բոլորդ պիտի պատասխանատվություն կրեք։ Ձեր ստեղծած կառույցները ձեր դուք օգտագործում եք ձեր անձնական շահերի համար։ Դուք տեղավորվել եք ձեր կաբինետներում եւ մաքսիմում կոմֆորտով ապահովում եք ինքներդ ձեր բարեկեցիկ կյանքը։ Այն ինչ որ այն մանդատները, որոնք որ դուք ունեցել եք, դրանք անտեսված են, դրանք արհամարված են, եւ այսօր ցավոք սրտի զուգահեռաբար տեղի ունենում այլ իրադարձություններ, որոնք հավասար են ցեղասպանությունների եւ ելի լինելու են, ես սա վապլուր որպես հայտնեմ, բայց շատ ճուրախանան, հատկապես մեծ երկրների կամ տես խաղաղ հանգիստ երկրները, որոնք որ կան մեզանից շատ հեռու տարածաշրջանից, հեռու, որոնք կարծում են, որ իրենք այս դժբախտություն իրանց դուրը չի հասնելու, իրանք չարաչար սխալվում են։ Երբ որ դիկտատորը եւ ցեղասպանը չի պատժվում, դա ունենում է իր շարունակությունը, եւ սպասեք, որ իրանք թակելու են նաեւ ձեր դուրը։ Բոլորին նորից, բոլոր հին ու նոր աստվածներին խնդրանքով պահապան լինեն մեծ ու փոքր ժողովրդների շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Արտին Գաթյանն եմ, հայկական փիլապահպանական ճակատիցան, ուրիշ տեղերում եմ ներգրավված։ Կլիմայի թեմայով եմ խոսելու և գրինվոշինգի ուղերների կանաչ գույնով լվացման մասին։ Okay, so, I will switch in